Ընկերներս, մենք հիմա գտնվում ենք Բարոսեվակի հայական գյուղում, ժամանակակից գյուղում, նախկինում Չանախչի, այնուհետև սովետական տարիներին վերանվանվել է սովետաշեն, այժմ արդեն ժամանակակատում, հիպատիկ բանաստեղծի անդրեվի ժամանակակատում պոեմը։ Եվ իհարկե այժմ հավաքված ենք բանաստեղծի հայական տան մարկետի շուրջ, ինչպես նաև հարևանությամբ տեսնում ենք խաչքարը, որը թվագրվում է 876 թիվ, այսինքն այս խաչքարը գտնվել է գյուղից 4 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Հորթու բնակատեղից և Հայաստանում ամենահին թվագիր խաչքարն է, որի իրավունքը ունի Պարսվակի դունթանգարանը այստեղ ցուցադրել։ Հարևանությամբ գտնվող մարկետը բանաստեղծի հայական տան մարկետն է, 20-ական թվականների բնորոշ կառույցն է, որը պահպանվել է այնպիսին, ինչպիսին, որ դուք հիմա տեսնում եք մարկետը, և իհարկե այստեղ նաև էքսկուրսիաներ են գործում 2019 թվականի մայիսից սկսած։ Տուն իրենից ընդամենը 2 սենյակ է ներկայացնում, ինչպես տեսնում եք, տան դիմաց բրվաձայկին, որը հիմնել է բանաստեղծի հայրը և հորեղբայրը Ռաֆայելը և Վահանը։ Այս հատվածում տան 2 հիմնական սենյակներն են. Հյուրասենյակը, որը բացի հյուրասենյակի գործարքից ծառայում էր նաև նրանց որպես ննջասենյակ, ինչպես նաև խոհանոց և հյուրասենյակ։ Հարևանությամբ պարան էր, որտեղ պահպանվում էին այգեգործական գործիքները, դմրան համար նախատեսված պարեն, և իհարկե գոմը անասունների պահման վայրը։ Բանաստեղծի հայրն ու հորեղբայրը, Վահանը և Ռաֆայելը, ապրել են այս տանն ինչպես գյուղական ավանդական ընտանիքներում, և երբ ծնվեց 1924 թվական հունվարի 24-ին, ապակա բանաստեղծ Պարուհ Ղազարյանը իր ծնողների, Անահիտ և Ռաֆայել Սողոմոնյանների ամուսնության 14-րդ տարում բանաստեղծի հորեղբայրը չուներ երեխաներ, ավելիշտ ունեցել էր մեկով, մասնակցելով պատերազմին, ցավոք չէր վերադարձել, ստացվում է այնպես, որ 7 անգամ ամուսնացած հորեղբայրը արդեն 7-7 կնոջ հետ ամուսնությունից արդեն երեխաներ չուներ, և ավակ եղբոր խնդրանքով, իրավունքով, կրտսեր եղբորը, այսինքն պարուրի հորը, խնդրում է երեխային տալ իրեն, և բնականաբար ծնողների համար մեծ դժվարություն է ներկայացնում 14 տարի սպասել երեխային և սպասումից հետո տալ եղբորը, այնուամենայնիվ տալիս են, 5 տարի շարունակ ապրում են սեփական երեխայի հետ մի հարկում, բայց չեն ասում այդ մասին, այսինքն պարուն իսկ սպանը որպես սեփական ծնողներ ճանաչում էր Ռաֆայելին ու Անահիտին, ոչ թե Ռաֆայելին ու Անահիտին, այլ Վահանին և համասփյուրին, և նրանց հայրիկ ու մայրիկ էր անվանում, իսկ սեփական ծնողներին Ռաֆայել Ամի և Անահիտ Ազի։ Իսկ ինչ է նշանակում Ամի և Ազի, քանի որ տեղացիները գաղթել են Պարսկաստանի Խոյ սալմազգավառից, խոսում են Խոյի բարբարով, և բարբարի համաձայն Ամի նշանակում է հորեղբար, իսկ Ազի նշանակում է հորեղբոր կին։ Բնականաբար նա այդպես կանչում էր իրականությունը չիմանալով։ 6-7 տարեկանում պարուրը հնարավորություն է ստանում իմանալու ճշմարտությունը, քանի որ հորեղբարը բաժանվում է արդեն իսկ 7-րդ կնոջից, և այլևս չի ամուսնանում, պարուրն արդեն իմանում է ճշմարտությունը, բայց երբևէ արտերությամբ չի լցվում ծնողների հանդեպ, հակառակ աստվածածնում ու մեծարում է ծնողներին, համարելով նրանց արարքը բարի կամքի դրսևորում։ 5 տարեկանում ինքնուրույն դառնում է տարաճանաչ, թե ծնողներն անգրագետ մարդիկ էին, 5 տարեկանից 1 տարի անօրինական հաճախում է դպրոց, այնուհետև 6 տարեկանից օրինական կերպով հաճախում է դպրոց, 10 տարի գերազանցությամբ սովորելով դպրոցում, ավարտում է 1940 թվականին։ Եվ իհարկե դպրոցը սովորելու տարիներին բնականաբար բացյալը ներկայացրած իր հուշերում ներկայացնում է տարատեսակ հուշեր, խոսելով այն մասին, որ դպրոցում սովորելու տարիներին կար գրքի պակաս, որ շատ հաճախ այդ պակասը ներածնելու համար գյուղի 3-4-6000 ընկերներով ուտում են հարևան գյուղի գիրադարանները, և քանի որ գողությունը միշտ ինքն էր կազմակերպում, գողության մեծ մասը, այսպես ասած, բաժնին էր ընկնում հենց պարույրին։ Այնուհետև ասում է դպրոցում ուսուցիչների մեծ պակաս կար, շատ հաճախ ֆիզկուլտուրայի ուսուցիչը նաև համատեղությամբ լեզու և գրականություն է դասավանդում, և պարուն արդեն, քանի որ ինքնակրթությամբ շատ էր զբաղվում, շատ հաճախ դասերը կոնսպեկտում տալիս էր իրենց այդ ֆիզկուլտուրայի ուսուցիչին, ով որ հաջորդ դասին իրենց դասարանի համար այդ դասը պետք է կարդա։ Ինքնակրթությամբ զբաղվում էր շատ ու շատ։ Սովորում է 3 տարբեր համալսարաններում, Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետում, այնուհետև սովորում է նաև Մոսկվայի Մաքսիմ Գորկի ավագրական ինստիտուտում, և իհարկե Երևանի Մանուկապետյանի ավագրական ինստիտուտի հայոցին և միջնադարյան գրականությունը բաժնում։ 3 համալսարանները, այդ թվում նաև դպրոցը, ավարտում են գերազանցությամբ։ Ամուսնանում են 2 անգամ, առաջին ամուսնությունը Մայա Ավաքյանի հետ էր, հայտնի բժիշկ Վարդան Ավաքյանի աղջկա, որի հետ ամուսնությունից ծնվում է 1 տղա, Հրաչյան, 8 տարի տևած ամուսնական կյանքից հետո պարուն ու Մայան բաժանվում են։ Բարուրը Մոսկվայում ծանոթանում է Հրացուհի Նելի Մենահարաշվիլու հետ, որի հետ ամուսնությունից ծնվում են 2 տղաները։
Արմեն և Գոնուղ Ղազարյանները։ Մոսկվայից տեղափոխվելով Երևան, ապրում են Երևանի կասեն 300-ով Երևանյան բնակարանում և բնակարանից զատ ուներ նաև այստեղ հայրական տունը, ինչպես տեսնում եք, որ մարկետի տեսքով այստեղ պատկերված է։ Հայրական տան արդեն պայմաններ չկային, որպեսզի ապրեն, և բոլորը որոշում էին պապի Ներհանձալի հուղակտորի վրա նոր առանձնատուն կառուցել 60-ական թվականներին, և իհարկե այդ առանձնատան կառուցումը կիսատ մնաց, բայց այդտեղ պայմաններ կային, որպեսզի ապրեն, և բոլորը տանիքի անդամների հետ, կնոջ, տղաների և նաև ծնողների հետ շատ հաճախ լինում է այստեղ բանաստեղծի 60-ական թվականներին կառուցվածնատանը որպես ամառանոց։ 1971 թվականին հունիսի 17-ին Բարույրը ներառվեցին Նելի Մենաղարաշվիլին և Նելի հետ ամուսնությունից ծնված երկու տղաները։ Այդ առանձնատան ապրանքին դուրս են գալիս մեքենայով գնալով դեպի Երևան։ Ճանապարհին տեղի ունեցած ավտովթարի պատճառով, որը Պարուսևագյուղի մոտակայքում է տեղի ունեցել, իր պատճառով գյուղը չկար, վթարից հետո է հիմնվում գյուղը, չարաբաստիկ վթարի հետևանքով մահանում է Պարուսևը և նրա կինը, երեխաները բարեբախտաբար ողջ են։ Բանաստեղծի մայիսի 10-տարեաց կառավարությունը որոշում է բացել թանգարան։ Այդ ժամանակ 80-ական թվականների նկարիչներու միության նախագահ Սարգիս Մուրադյանն էր և նաև Պարուի շատ մտերի ընկերն էր, և 4-5 տարի շարունակ նկարում է նկարը, ներկայացնելով բանաստեղծի կյանքը ծնունդից մինչև մահ։ Ինչպես տեսնում եք, առաջին դրվագում հրաշամանիկի ծնունդն է, ծնողների գրքում, այնուհետև պատանի Պարուին է դեպի նոր կյանք մտնելիս է, իհարկե հարսանեկան նարարողություն, թեև Պարուին ամուսնացել է երկու անգամ, բայց հարսանեկան նարարողությամբ չէր ամուսնացել, կարելի ասել նկարիչը այս դրվագը ներկայացրել է գրեթե բոլորիս կյանքում տեղի ունեցող կյանքի կարևորագույն մի դրվագ և երևակայական բնույթ է կրում։ Այնուհետև Սուրբ Երրորդությունն է պատկերված, որ մշտապես ուղեկից էր Պարուին, սիրում էր ծալապատիկ դիրքով նստել ծխախոտոմատների կամ շուրթերի արանքում, ինչպես շատ վիդեոբլոգներում և լուսանկարներում։ Այստեղ ժամանակի 3 հանճարներն են պատկերված՝ Սարգիս Ներողություն, Մարտիրոս Սարյան, Արմեն Խաչատրյան և Ավետիք Իսահակյան։ Ինչպես տեսնում ենք, Պարուինը ավելի կրտսեր սերնդի ներկայացուցիչ, բնականաբար տարիքով ավելի փոքր էր և քայլ առ քայլ նաև իր տաղանդով մոտենում է նրանց, ներածնելով շարքը, դառնալով ժամանակի 4-րդ հանճարը։ Գրում եմ Մարթա ափի մեջ ժողովածուն, որի մոտիվներով ներկայացված է ավելի լայն ուտգրկուն թեման, այստեղ տեսնում եք երկրագունդը ափի մեջ առնված, այնուհետև եղեռնական թեման է, ողբացող սուրբացող բնոջ կերպար և դժոխային տեսարան, ինչպես նաև ժամանակի մարդաբուներն են, բոլշևիկյան ժանտախ, նացիզմ, օսմանյան կայսրություն, դիմակավոր կերպով են հանդես գալիս, և նրան եղեռնական թեմայի շահառուցումը Կոմիտասի ղեկավարության տեսարանն է, ամփոփվում է ծիծեռնակաբերդի ժողովրդի պատկերմամբ, որի բացման 1967 թվականին մասնակցում է նույն ինքը Պարուինը հանդես գալով բացման խոսքում։ Քիչ ներքևում տեսնում ենք նաև դրվագ, որում բանաստեղծն իր որդու հետ հաղորդի ետ է կատարում և իհարկե կնոջ կերպարը վրացուհի Նելի Մենաղարաշվիլու կերպարն է։ Իդեպ Նելին ազգությամբ վրացուհի էր, երբ ծանոթացան Մոսկվայում, հայերը ոչ մի բառ չգիտեն, շփման լեզու բնականաբար ռուսերենն է, հանուն Պարուին սովորում է մաքրամաքուր հայերենը, շատ ավելի լավ է հիրավետում հայերենին, քան շատ հայուհիներ, և իր պատրաստի դիսերտացիան թողնելով Մոսկվայում տեղափոխում է Հայաստան, ապրելով Պարուի հետ Երևանում, այսինքն 3 հաստրում։ Երկրորդ պլանում էր հայ մտավորականներն են, Պարուի գրչակից ընկերները, որոնց թվում Հովհաննես Շիրազն է, Վահագն Դավթյան, Համոս Սահյան, Ռաֆայել Պետրոսյան, Սիլվա Պապուտիկյան, Գևոր Գևին, Հրանտ Մաթևոսյան, Ռուբեն Զարյան, Սերոխ Անձադյան, Հրաչյա Հովհաննիսյան, Սարգիս Մուրադյան, Ջիմ Թորոսյան, Գրիգոր Խանջյան։ Գրիգոր Խանջյանը Պարուսևակի անվանելի զանգակատուն պոեմի առաջին հրատարակության նկարազարդումներն է կատարել, Ջիմ Թորոսյանը Թանգարանի և Նաշիր Մաքարի նախագծի հեղինակն է, Սարգիս Մուրադյանը Դավթյան որմնանկարի հեղինակը։ Հաջորդ դրվագում բանաստեղծի ծնողների հետ հերթական անգամ հրաժեշտի մի դրվագում է պատկերված, ինչպես տեսնում եք, ծնողները շատ ծանր էին տանում բանաստեղծի իրենց միակ որդու հետ բաժանումը, նույնիսկ 1 ժամ բաժանումը, և Սարգիս Մուրադյանը մի անգամ ներկա լինելով հերթական բաժանմանը հրաժեշտի պահին շատ է տպավորվում և որոշում է որմնանկարում այս դրվագի տեսքով ներկայացնել։ Այստեղ ահա բանաստեղծի մտորումներն են ներկայացված, ինչպես տեսնում եք, բանաստեղծ այսպես մտորումների մեջ է, իսկ հետևի
պլանում ներկայացված են քարեր, որոնց մի մասը կերտված են, մյուսը կերտման ընթացքի մեջ են, խորհրդանշում են բանաստեղծի գրած և գրելու ընթացքում գտնվող մշակման փուլում գտնվող ստեղծագործությունները։ Որմնանկարը ամփոփում է բանաստեղծի անժամանակ մահվան տեսարանով, ինչպես տեսնում եք, 1971 թվականի հունիսի 17-ին տեղի ունեցած չարաբաստիկ վթարի հետևանքով մահացավ բանաստեղծն ու նրա բրացուհիկինը Նելի Մենաղարաշվիլի։ Բնականաբար ժողովուրդը սգում էր բանաստեղծի անժամանակ կորուստը և տեսնում եք ներկայացված են ողբացող, սգացող մարդկանց կերպարներ։ Եվ ինչպես տեսնում եք այս հատվածում ներկայացված է սգացող կնոջ կերպար, այս կնոջ մեջ այն համընդհանուր կանանց կերպարներն են ներառված, որոնք շրջապատում էին պարուհին։ Երևանյան բնակարանը, որը Կասյան 3 հասցեում էր գտնվում, բնականից բերվեցին շատ իրեր, այդ թվում նաև գերմանական Ռիոնիշ ֆիրմայի այս ռոյալը, որը նրա վրացուհիկինը Նելի Մենաղարաշվիլին էր նվագում, իհարկե սիրողական։ Ահա այս անկյունում շարված են բանաստեղծի երևանյան բնակարանի աշխատասենյակից բերված իրերը, իրեր նույն դասավորվածությամբ, ինչպես որ եղել է բանաստեղծի կենդանության օրոք. Ռադիոն, սեղանը, թախտը, սպասքապահարանը, հատակին փրված գորգը և առաստաղից կախված ջահը, պատի փակված այս երկու լուսանկարները, Կոմիտասի և Կարսի սուրբ-թառակելոց վանքի լուսանկարներն են, որոնք մշտապես եղել են բանաստեղծի գլխավերևում։ Դիմանաց պատին փակված են 3 լուսանկարներ, որոնցում բանաստեղծը նշված իրերի կողքին է, ինչպես տեսնում եք, դասավորվածության մասին նույնպես կարող եք պատկերացում կազմել նաև ըստ նկարների։ Եվ իհարկե խնդրում եմ ուշադրություն դարձնել գրասեղանի գրեթե կենտրոնում գտնվող փայտյա եղջյուրավոր գրչականին, որը եղել է Զորավար Անդրանիկի անձնական իրերից։ Բանաստեղծին 1967 թվականին այս իրը նվիրել է գրականագետ Նինա Հովսեփյանը, համարելով, որ զորավարից հետո այս իրի արժանիտերը կարող է լինել միայն ու միայն բարույրը։ Թախտայի վրայի կարպետը 1940 թվականին գործում է բանաստեղծի մայրը, Անահիտը, այնուհետև սպասքապահարանն է, որում շարված են բանաստեղծի և նրա ընտանիքի անդամների կենդանության օրոք օգտագործված սպասքի մի մաս։ Հաջորդ ցուցափեղկում ներկայացված են բանաստեղծի անձնական մի քանի այլ իրեր ևս, մասնավորապես Բաբույի Շապիկը, որ 60-ական թվականներին էր ձեռքբերել և շատ հաճախ էր այն գրում, քիչ ներքևում շարված են անձնական իրերի մի քանի նմուշներ, էլեկտրական սափրիչը, լուցկին, գրակայրիչները, հուլունքաշարը, որի հատերը փայտից են, և իհարկե կոտրիչը ու ճամփորդական դանակներն են բանաստեղծի անձնական իրերից։ Ահա այս ցուցափեղկում արդեն անձնական իրերն են ներկայացված և նաև լուսանկարներ, տեղին Սաթիցուլում քաշար, ծխամորճերից երկուսը, ևս երկուսը, և լուսանկարներ ընտանիքի անդամների հետ։ Առաջկինը Մայա Ավաքյանն էր, որի հետ ամուսնությունից ծնված միակ երեխան Հրաչյան, Հրաչյան ցավոք սրտի մահացավ 60-ը չբոլորած առողջական լուրջ խնդիրների պատճառով, իհարկե ամուսնացավ, ունի 2 երեխա, աղջիկ և տղա։ Պարուրի երկրորդ կինը վրացուհին Նելին էր, Նելիի հետ ամուսնությունից ծնվեցին 2 տղաները, Արմեն և Գոնյուն Ղազարյանները, այս լուսանկարում Արմենն է, Ղազարյան, և երկրորդում արդեն Գոնյունը։ Գորինը բժիշկ է մասնագիտությամբ, ապրում է Միացյալ Նահանգներում, ամուսնացած է, ունի 3 երեխա։ Արմենը բանասեր է, ապրում է Երևանում, դասախոսում է Երևանի Պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետում, ամուսնացած է, ունի 2 տղա՝ Սևակը և Վարդան։ Սևակը նաև թանգարանի տնօրենն է և դասախոսել է երկար ժամանակ Երևանի Պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետում, երկար տարիներ արդեն թանգարանի տնօրենն է և իհարկե մագաղաթ հրատարակության գլխավոր խմբագիրն է։ Ահա այստեղ ներկայացված են բանաստեղծի անձնական մի քանի իրեր ևս, Սայատնովա Մենագրությունը, 1969 թվականին գրված գիտական աշխատությունը, որի փայլում պաշտպանության համար պարուրին 1 տարի անց 1970-ին մի անգամից շնորում են դոկտորի կոչում, այստեղ նաև դոկտորի դիպլոմն է, անգլիական 2 Պարկեր գրիչները, որը 1964 թվականին բանաստեղծը նվեր է ստացել։ Եվ իհարկե վրացենից դեպի ռուսերեն թարգմանությունները կատարել է նրա վրացուհիկինը Նելի Մենաղարաշվիլին, մասնագիտությամբ արևելագետ է, արաբերենի և պարսկերենի մասնագետ։ Վերևի ցուցափեղկում ներկայացված են բանաստեղծի գրքերը, իհարկե հերթականությունը սկսում ենք այստեղից, անմահները հրամայում են, անհաշտ մտերմություն, սիրո ճանապարհը, նորից քեզ հետ, անլռելի զանգակատուն, մարդահափի մեջ, եղիցի լույս։ Այս ստեղծագործությունները, այսինքն այս գրքերի առաջին հրատարակություններն են, հիմա իհարկե վերահրատարակված տարբերակները ևս կան։ Ցուցասրահի այն հատվածում ներկայացված են դարձյալ անձնական իրերի մի քանի նմուշ,
Այդ թվում նաև բանաստեղծի պատգամավորական հկայականը 1966 թվականից բալուրը պատգամավոր է և ահա այստեղ ներկայացված է պատգամավորական հկայականը։ Ժամացույց անձնական իրերից և դարձյալ մի քանի լուսանկարներ, որոնցում բանաստեղծը Հրանտ Թամրազյանի և Գուրգեն Մահարու հետ էր, այնուհետև մի քանի մտավորականների, Երևանյան իր բնակարանի դիմաց գտնվող այգում նկարվել են, ինչպես տեսնում եք, Հրաչյա Հովհաննեսյանը, Վահագն Դավթյանը, Գևորգ Էմինը, Պարուշ Սևակը։ Հարևանությամբ գտնվող այս դիպլոմը 1967 թվականին բանաստեղծի անլռելի զանգակատուն պոեմը գրելու համար տրված դիպլոմն է, որի համար որպես մրցանակ տրվեց Կոմիտասի մահադիմակի կրկնօրինակը, որը ևս այնտեղ ունենք ցուցադրված։ (1951-56 թվականները Պարուշ Սևակը սովորում է Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում, որի գերազանցությամբ ավարտելու կապակցությամբ տրված դիպլոմն ահա այստեղ է։ Երևանի պետական համալսարանում սովորեց 1940-45 թվականներում և ահա դարձյալ գերազանցությամբ ավարտելու կապակցությամբ տրված դիպլոմը։ Անձնական իրերից դարձյալ մի քանի նմուշ ներկայացված են այստեղ՝ ժամացույցը, պորտսիգար, գրագարիչ և ծխամորճ, գրողների միության անդամներ, այստեղ անդամատոմսն է ներկայացված, և իհարկե ձեռագրերից մի քանի նմուշ, իհարկե Սևագիր տարբերակներն են ներկայացված։ Այս ցուցափեղկում բանաստեղծն իր միակ քրոջ երազիկի հետ է։ Երազիկը մահացավ 90-ական թվականներին և երազիկը և պարուրը ունեին երեքական տղա։ Ձեռագիր ինքնակենսագրական է ներկայացված և իհարկե ահա այստեղ ներկայացված է բանաստեղծի աշակերտական տարիների տետրը, որը թվագրվում է 1939 թիվ։ Գերազանցությամբ սովորելու և ավարտելու կապակցությամբ տրված նրա գովասանագրերը ու նաև ատեստատն են ներկայացված։ Եվ վերջում ծնողների լուսանկարները՝ մայրը և հայրը, Անահիտ և Ռաֆայել Սողոմոնյանները։ Պարուշ Սևակի 1960-ական թվականներին կառուցած առանձնատունն է, որը պահպանվել է այնպիսին, ինչպիսին, որ դուք հիմա տեսնում եք, թե ներսից, թե դրսից որոշակի փոփոխությունների չի ենթարկվել, բացառությամբ միայն պատուհանների, որոնց փայտերը ընդամենը ներկվել են թարմանալու նպատակով, և իհարկե ավտոտնակի դարպասներն են թարմացվել, ներկվել են։ Հայտի ավտոտնակն է, որից 1971 թվականի հունիսի 17-ին Պարուշ Սևակը և նրա վրացուհի կինը Նեհի Մենապարաշվիլին և նրանց ամուսնությունից ծնված երկու տղաները, Արմեն և Կորյուն Ղազարյանները, մեքենայով դուրս են եկել գնալով դեպի Երևան։ Ճանապարհին տեղի ունեցած շարաբաստիկ ավտովթարի հետևանքով ցավոք սրտի բանաստեղծն ու կինը մահացան։ Բարեբախտաբար տղաները ոչ մնացին։ Մենք հիմա գտնվում ենք Պարուշ Սևակի և նրա վրացուհի կնոջ Նելի Մենաղարաշվիլու շիրմի շուրջ, այստեղ նրանք միասին են թվարկավորված 1971 թվականի հունիսի 17-ին տեղի ունեցած չարաբաստիկ վթարի հետևանքով ցավոք սրտի Պարուրն ու կինը մահացան և նրանք թվարկավորվեցին այստեղ։ Ինչպես տեսնում եք, քարը ոչ ստանդարտ շիրմաքար է, ամբողջությամբ մի կտոր, կշռում է 17 տոննա։ Մեծությունը խորհրդանշում է բանաստեղծի մեծությունն ու տաղանդը։ Իրենից հենց փորագրված են Պարուշ Սևակ, Նելի Մենաղարաշվիլ անուն ազգանունները, ինչպես նաև ծննդյան և մահվան թվերը։ Հարևանությամբ բանաստեղծի ծնողների, Անահիտ և Ռաֆայել Սողոմոնյանների շիրիմներն են։ Հայրը միակ որդու մահից հետո ապրեց ընդամենը 4 տարի, իսկ մայրը 11 տարի։ Նրանք ևս ուղարկավորվեցին իրենց միակ որդու կողքին, ով ծնվել էր իրենց ամուսնության 14-րդ տարում։